լուսանկարներդ ներկայացրել, ինչ հիմնախնդիրներ եք բարձրացրել։ Ֆարքիս Վիրաբյանը լուսանկարիչ։ Ներկայացնում եմ չորս լուսանկար հավերագրական ժանրի, բոլոր երեխաների առօրյայից են, հա, երեխաների կենցաղներ ներկայացնում։ Բացի կենցաղային նկարներից այնտեղ հարցերի կոնկրետ հարցեր կան, թե Մուրացկանների ընտանիք է ներկայացված լուսանկարը մեկ աշխատանքում, եւ այնտեղ ես ուզում նկարի անվանումը պայմանական հաղացի պայքար, այնտեղ այդ լուսանկարը, որը արդեն նույնիսկ լուսանկարն այլով արդեն ամենից ճաշված է, խոսալ պետք է, կարծեմ պատկերը արդեն ասում է ինչ հարցերը բարձրացնում է լուսանկարը։ Շնորհակալություն կազմակերպիչներին, մրցանակ շնորհեցին։ Ճիշտ է, առաջնակալի ենքան բանկ եկա, շատ վաղուցեմ լուսանկարչության զբաղվում, շատ մրցանակներ։ Ինչպես? Մոտապես քանի տարի է զբաղվում։ 10 տարի լուսանկարչության զբաղվում, 58 խմբակային ցուցահանդեսների մասնակից եմ, 17 մրցանակ ունեմ և ԱՊ-ի երկրներում, չգիտեմ, բազմաթիվ մրցանակակիր եմ ԱՊ-ի երկրներում, տարբեր քաղաքներում, դրա համար մի քիչ հենց սովորական էր, բայց իհարկե շատ էլի հաճելի էր ամեն անգամ մրցանակները շատ հաճելի էր։ Լուսանկարը բոլորս հարված են Հայաստանում, մեծամասամբ ես քաղաք մասից եմ, մեծամասամբ քաղաք մասից ու մեծակարված լուսանկարը, կոնկրետ այդ լուսանկարը մասից մեծ այ Երևանում է, կենտրոնական մասը Երևան քաղաքի։ Ոչ միայն սոցիալական խնդիրներն են կարծացում ֆոտոյով, բայց նաև կա ուղղակի թեթև, այսպես ասած, թեթև լավ իմաստով թեթև իհարկե կենցաղային պատկեր, հա, երեխան նստած, հա, տակ է հեծան։ Սարգիս Վիրաբյանի կյանքում փոքրիկները։ Ես կասեմ, որպես լուսանկարիչ եկեք պատասխանեմ, քանի որ ամուսնացած չեմ, ունեմ բալիկ, հա, ավելի շուտ լուսանկարիչ խոսամ, երեխաներին ընդհանրացել, որ հեշտ է նկարել, մի քիչ այնքան համաձայն եմ, կարծում եմ էլի ցանկացած թե տարեթ մարդ է երեխա ինքը իրավարտություն ունի լուսանկարման, ուղղակի երեխաները այնքան լի են կյանքով, որ ընդամենը պետք է հասցնես ֆիքսես պայերը, ամեն ինչ կատարվում է, ընդամենը պետք է հասցնես այդ կադրը գողանաս, հա, լուսանկարչական այդ ակնթարթը որսած, որովհետև այնքան հետաքրքիր ամեն ինչ իրաց առօրյան, հա։ Բացի այս միջոցառումից էլի կլինեն միջոցառումներ, որ կհանդիպենք Սարգիս Վիրաբյանին որպես ֆոտոյով։ Կարծում եմ այո, ես նմանատիպ Երևանյան ցուցահանդեսների շատ եմ մասնակցել, և մասնակցել որպես անհրաժեշտ լուսանկարիչ ու աշխատել ցուցահանդեսի ներկայացնել աշխատանքներ, հա։ Ես ձեր մաղթանքում եմ փոքրիկներին։ Ես շնորհավորում եմ ունիսի մեկի կապակցությամբ, շատ ուրախ եմ, որ ունիսի մեկը քննալով այսպեսի արդեն տոնվում է, արդեն իրոք, որտեղ հայ մարդու հոգեբանության մեջ տոնը մի քիչ շատ բան է, հա, նոր տարի ունենք, երբ ոնց որ մի տեսակ բել բան չունենք, քննալով ունիսի մեկը դառնում է, դա արդեն մեծ հաջողություն է, արդեն հոգեբանական որ կանանանք ընկանեն երեխաներին, տոն հասկացողություն է, հա, դա պաշտոնականը մի քոն դրած, դա հոգեբանական կարողանանք ընկալ, իրոք տոն լինի, հա, այդ առումը որ ես տեսնում եմ միջավայրը, բոլոր ուրախ են երեխաներ, բան արդեն հաճելի է, ու իհարկե ցանկանում եմ առողջություն, երջանկություն, աշխարհի ամենալավ բաներ։ Ես բանի համար եմ նույն